think about it. Ցանկացած ոլորտում, օրինակ երկրորդ համաշխարհի մասին խոսացինք, մեր սխալների մասին խոսացինք, սուբյեկտիվ մարդկային սխալները, շատ սուբյեկտիվ բայես կա, էլի, անգլերեն բայեսները. Բոլորը, չգիտեմ, եթե դու հյուսիսից ես, մտածում ես հյուսիսը ավելի կարևոր է, կուբերաց օրինակը, հիասքանչ օրինակ է, կարա բերի կատաստրոֆիկ արդյունքների։ Ու մենակ պետական ոլորտում չէ, բիզնեսի մեջ է, օրինակ, մի հատ գիրք էի կարդում, Power of Habit-ն էր ոնց որ, Տոլի Նաչներ, չեմ հիշում արդեն, որ դեից էր, որ շատ ես կարդում, սկսում ես մոռանաս, որ գրքից ինչ ես կարդաց, բայց բան սկսել եմ արդեն գրեմ, որ դեից ինչ ա եղել, որ հետո սենց ոնց որ network սարքեմ, որ դեից ինչ եմ սովորել, որ հետո կարողանամ դրանից օգտվել, ոնց որ երկրորդ ուղեղ ես սարքում, էլի։ Ասում եմ, օրինակ, ու այդ սխալը ես էլ եմ որպես բիզնեսի մեջ արել, երբ որ դու օրինակ զբաղվում ես շորի վաճառքով, ու շոր պետք է պատվիրես, եթե քո շրջապատում մարդիկ դեղին են հագնում, քեզ թվում է դեղինը այն դոմինանտն է, այն գույնն է, որ կա, առանց մեծ պատկերը տեսնելու, այդ կոչվում է availability bias, ու դու պատվիրում ես դեղին շոր, բերում ես ու ինքը չի վաճառում, խի, որովհետև դեղին շոր հագնում են, մենակ քո շրջապատում, դու էդի տենում ես ու քեզ թվում է, որ դա տենց է, բայց շատ բիզնեսներ, հատկապես արտասահմանային մեծ բիզնեսներ, սարքում են իրենց համար անալիտիկ մեծ համակարգեր, որ սուբյեկտիվ մարդկային լոգիկայի սխալները, իսկ մենք լոգիկայի մեջ շատ սխալներ ենք անում, էլի, հատկապես մեծ թվերի հետ մենք չենք կարողանում աշխատենք, ու կանխատեսելու հարցում է շատ վատ ենք, օրինակ եթե 88 թվինում հարցներ սովետական միությունը փրփլուզվելու է, դաժե չգիտեմ ամերիկացի անալիտիկներին կասեն, ես ինչս խոսում, ես կասեմ, դաժե կասեմ Ռոբերտ Գեյթսը, որը ամերիկայի հետախուզության պետի տեղակալներ, 87 թվի իր ռիպորտում գրել էր, որ չնայած Գորբաչովը ռեֆորմներ է անում, but they are unlikely to have long term consequences, I think. Այսինքն հա, այդ էլի, որ դաժե ամերիկացի անալիտիկները չեն կարող կանխատեսեն, այն ինչ որ եղավ, այդ դրա մասին բանն է, Թալևն է շատ լավ խոսում, այդ Չորնի Լևից Սև Կարապ գրքի մեջ, էլի, արժի կարդալ, միանշանակ այդ գիրքը իմ մտածելակերպի մեջ շատ բանափոխ է, երբ որ մարդիկ կանգնում են, ասում են էս առնելու, այն առնելու, ասում եմ ժողովուրդ, մենք չգիտենք ինչ առնելու, էլի, մերեք չխոսանք դենց բաներից, որ չգիտենք ինչ առնելու, որտեղ կարա այս ուղղությամբ զարգանա, կարա այն ուղղությամբ զարգանա, հատկապես պետական անվտանգության առումով, ինձ թվում է, դու պետք է փորձես կանխատեսես այն ամենավատը, որ կարա լինի, ու պատրաստվես դրան, որտեվ կարա լավ լինի, կարա վատ լինի, կարա շատ վատ լինի, դու պետք, ինձ թվում է, եթե դու ուզում ես լինես պատրաստ, պետք է պատրաստվես ամենավատին, ոնց որ, չգիտեմ, Էվերեստ գնացող ալպինիստներն են, 10 անգամ Էվերեստ բարձրացած ալպինիստը մեկ է իր հետ ավելքիս լարո դատանը, որտեվ մի բան կարա նիտո գնա, այսինքն դրա մասին պոդքաստում շատ եմ խոսում, 3 մարմինների խնդիրը, այլ մենք 3 մարմինների պահելազևը չենք կարող կանխատեսենք, 3 մարմին, որ արդեն էլ մա չենք կարող կանխատեսենք, ոնց կարանք հասարակական կառուցվածքի մեջ, երբ որ կա միլիոնավոր փոփոխականներ, տենց առելի վստահությամբ կանենք, ասենք, եթե էս սենց լինի, սենց հարելու, չի լինում տենց, չի լինում, կարող է բախտը բերի համընկնի ու ասի, գիտեք ինչ, տեսակ ես ասեցի սենց էր, հա հետո ինչ, հետո, այսօր ով այդ ձև բաները ասում է, ես սկսում եմ արդեն լուրջ վերաբերվել այդ ձև, ու ես այդտենց սկսեցի մտածեմ այդ գիրքը կարդալուց հետո գտնես ոչ ճիշտ, պրոստը լուրջ չեմ կարում ես այլ վերաբերվել, ու իմ ուր հանդիպումա դա մեր ազգնա, մեր ժողովուրդն է, մեր մասնակցություն, սա գիտությունների դոկտորները սա ասում են, թե ինչա լինելու, սա վստահ են իրանց ասասներին, ու դա ինձ սպանում է, որովհետև ասենք ինչ որ էսի եղնելուց հետո սենց ա լինելու, վերջ, բան, եւ այլն, ու այսքան վաղ չէլ եղի, որ այսքան վաղ մեկի ասածը տենց լինի, գնամ ասեմ, դե լավ, լա ասա մի հատ պատմի, այդ ոնց է իր գուշակեր, որ կանխատեսեմ, որ դա տենց ա լինելու, չէ, ֆորսայթինգը գիտություն, ֆորսայթը գիտություն, բայց Կարենի հետ Վարդանեսյան այդ թեմայով խոսացել ենք, Իսրայելը ունի, ու Ամերիկան է բանը, CIA-ը ոնց էր հայերեն, հետախուզական, ազգային հետախուզական բյուրոն, հա, իրանք կոնկրետ մարդիկ կան, շատ սովորական մարդիկ, որ
տարիների ընթացքում տարբեր փորձերի միջոցով կարողացել են գտնել մարդիկ, որ կարողանում են այդ կետերը շատ ավելի լավ կպցնեն եղած ինֆորմացիայով ու իրենց կանխատեսումները ավելի հավանականավոր կլինի, բայց ասինքն ես ու դու կարող ենք կանխատեսենք 50% հավանականությունը, ասինքն կամ կլինի կամ չէ, 50% հավանականությամբ կանխատեսություն ոչ մի բան է, այդ մարդիկ կարողանում են կանխատեսեն, չգիտեմ, 60%, բայց էլի 60%-ն էլ է շատ ցածր, էլի, ասինքն իրանք ինչ-որ մի ձև մոտենում են նրան, որ կարալնի, բայց էլի կանխատեսում են, փորձում են հասկանալ ամենավատ սիտուացիաները, ոնց կարալնի, կամ տարբեր բան, այդ decision tree գաղափար գործում ունի ստրատեգիայի մեջ, որոշումների կայացման ծառը, ասինքը սենց սկսում են նկարեն, եթե սենց գնա ինչ կլինի, եթե սենց գնա ինչ կլինի, սենց գնա, ու տարբեր այդ ամեն ինչին տալիս են արժեքներ, ու այդ արժեքների միջոցով փորձում են հաշվեն հավանականությունը, որ սիտուացիայի ելնելու հավանականությունը ինչքան մեծ է, ու փորձում են դրան պատրաստվել, բայց էլի դա մեկը շատ մեծ սուբյեկտիվ կտոր կա, բայց ամեն դեպքում դա գոնե ինչ որ տեղից սկսում ես, ինչ որ տեղում ավարտում ես decision tree-ն, դու բերում ես ինչ որ քո վերջում ինչն է, դու գալիս ես քո value-ն ես, հա, քո կատարած քայլի, հա, առաջի քայլի, այսինքն դու վերջից լուծելով ես գալի խնդիրը, դու դմիշ չես լուծելով գնում, դու վերջից հասկանում ես զարգացումները ու գալիս ես քո առաջի քայլը պետքա որոշես, թե որն է, հենց այդ decision tree-ի իմաստը էտա, ու դա ինչ որ ձև էլի ինքը շատ բարդ է, ինքը շատ ինֆորմացիա է, դեռ բանա game theory-ն է գնում, խաղերի տեսությունն է, շատ լուրջ probability հաշվարկներ, մաթեմատիկա, այդ գիտությունները, որոնք դրանով պետք է սպառվեն գիտնականները, որ հա դրանքում լինի մեր Հայաստանը, ես որ ասեմ, դա պետքա պետական կառավարման որոշումների կայացման գործում լինի, դա պետքա դա այսօր ամերիկական նեյվին, հա, ասենք ամերիկական բանակում է օգտագործում, ես ամերիկան դասախոսներ ունեի, ովքեր որ game theory են, ովքեր որ game theory են դասավանդում, գեներալներին ամերիկական բանակի, հա, ասենք ու նաև decision making-ն են իրանց բացատրում, եւ այլն ու լիքը հարցեր, հենց քո ասած որոշումներ, որոնք որ կայացվում են այդ երկրում, կայացում են հենց այդ ձև հաշվարկների հաշվին, իսկ մեր մոտ ինտուիտիայի ինչ որ կամ ինչ որ այլ բաների հաշվի առնելով, ինչ որ մեկը գալի ասում է, իմ սիրտը զգում է, որ սենց մի բան լինել, սենց բաների հաշվին, օրինակ Harvard-ի ամենապոպուլյարնի դասերից մեկը, որ շատ ուսանողներ են մեր վերցում, հենց decision making-ի դասն է, որտեղ հիմնականում սովորում են խաղերի տեսություն ու բան հավանականության տեսություն, որովհետև նու այդ կարաբերի ավելի ճիշտ որոշումներ կայացում։ Բայց ես ասեմ, օրինակ, բայց էլի այդ նեն չի, որ մենք ոնց որ զրոյից մի քիչ բարձրանում ենք։ Ինձ թվում է, որ տենալով նաև տարբեր գործիչների մի քիչ նաև իրենց որոշումներ կարդալով, թեկուզ ասենք Հիտլերի, ինչ որ Պուտինի եւ այլն, ինձ թվում է, եթե լիդերը նաև փորձված է առնում իրա վրա վստահ, սյոտիկի որոշումների մի զգալի մասը զուտ ինտուիցիայով է։ Ես ստենց մի հատ օրինակ բերեմ կնես, թե դասական հաշվարկը ու ինտուիցիան ոնց են իրար հետ հարաբերակցվում, մի օրինակով 34-ի հռենոսի ապառազման կանցված գոտի Հիտլերի ներխուժման որոշումը, երբ որ Գերմանիան դեռուներ երկու դիվիզիա Ֆրանսիան 80, Հիտլերը ասեց պետք է ներխուժենք ապառազման կանցված գոտի, իրա զինվորականները ասենք կկործանվենք պրոստ, էլի կկործանվենք, ասեց ես զգում եմ, որ իմ դեմ կանգնած են ասենք չմոներ, ասենք որ ներխուժենք, ես զգում եմ ինտուիցիայով, որ իրանք քալ չեն անելու, հարցը հետա ոչ թե որ ռազմաճակատ, որ բախվենք, հա, այդ ձեր ասածը կլինի, բայց չենք բախվելու, մցրեց գերմանց ֆրանսիական զորքերը առաջ եկան, ընդ էս թնդանոթները ուղեցին ու կանգնեցին, որոշումը չկար, Հիտլերը ճիշտ էր իր գեներալները սխալ, որովհետև գեներալները զինվորական հաշվարկ կան, բայց որ բախվենք ինչ անելու, Հիտլերը քաղաքական հաշվարկ կարեց լիդերի, որ իր դիմացիները այդքան չկան, որ այդ քայլը անեն, ու ինքը հաղթող դուրս եկա, այսինքն էդ էլ կա այդ ինտուիցիայի պահը, միանշանակ երբեմն ավելի ճիշտ առնում, էդ էլ ու բանը էդ էլ է decision making-ի մեջ, դա էլ կա, դա էլ է ստան, մի հատ շատ լավ պոդքասթ կար դրա հետ կապված, ճիշտ ես ասում, Հովջան, ջան, Անդրանիկ ջան, քո հետ եմ համաձայն, հոգեբանական առումով փորձում էին բացատրեին, օրինակ, չգիտեմ, Հիտլերի մեկ է Անգլիայի առաջվա վարչապետի հանդիպումը, մինչև բանը, Չեմբերլենը, ու Չեմբերլենը ոնց իր որոշումների մեջ սխալեր կայացրել, որովհետև իրանք երբ որ Հիտլերի հետ հանդիպեցին մի քանի անգամ, իրան Հիտլերը թվաց շատ կիրթ, չգիտեմ, սովորած անձ, ու
Դե արի մի հատ։ Ու ասես Հիտլերը այն քայլերը, որ կանխատեսում են ինքը անի, ինքը չի անի, որովհետև ես Հիտլերի հետ նստել հաց եմ կերը, հաց եմ կիսը, ինքը իմ կարծիքով տենց չի։ Էլի ինտուիտիվ որոշում կայացրեց, բայց ինչ կատաստրոֆիկ հետևանքների դա բերեց ու ինքը չմնաց։ Ու այդտեղ մի հատ հետաքրքիր բան կա, ինձ թվում, եթե չեմ սխալվում, դրա մասին էլ խոսացել ենք, level 1 ու level 2 առաջի աստիճան ու երկրորդ աստիճանի քաոսների մասին, որ առաջի աստիճանի քաոսը օրինակ եղանակի տեսությունն է, եղանակն է, օրինակ Սուրենյանը եթե ասում ա վաղը անձրևա գալու, մենք ինչքան է ասենք վաղը արևալնելու, մեր արևասելը դրա վրա ազդեցություն չի ունենալու, բայց օրինակ քաղաքական գործիչները դա շատ են օգտագործում, բենք ռաները ոնց արնում, որ բանկերը փող բան են անում, մարդիկ սկսում են պանիկայի մեջ բանկերից փոխանեմ ու բանկերը տրակում են, այդ level 2-ի քաոսի օրինակը, երբ որ մեկը սկսում ասի, գիտես ինչ, այսա բանկը տրակելու է, մարդիկ սկսում են պանիկայի մեջ փողը հանեն, բանկը տրակում է, բայց եթե ասինքն երկրորդ աստիճանի քաոսն է նա, որ երբ որ դու ասում ես վատ ալնելու վիճակը տնտեսության, մարդիկ քեզ լսում են, սկսում են քիչ ծախսան, երբ որ քիչ են ծախսան, տնտեսությունը սկսում է վատ լինի, ասինքն քո խոսքը ազդում է outcome-ի վրա, այն բանը ֆիզիկայի մեջ է իրականում, այնպես բաներ կա, բայց այդ ուրիշ թեմա է, էլի, ու այդտեղ հենց այդ քո ասած լիդեր ինտուիցիան կարա փոխի ցանկացած կանխատեսում, որովհետև ինքը քայլը ուրիշ ձևանում։